ձեզ, ինչու է Հայաստանը գաղտնի պահում վարչապետի, ԱԺ նախագահի եւ նախագահի ծախսերը։ Կարծիքով ինչ անում են, սա գաղտնի են անում։ Պարզ չէ ամեն ինչը։ Ծախսերը այդ դեպքում ինչու է գաղտնի պահում։ Գրպանները լցեն։ Տենց էլ պետք է լիներ, պետք է ամեն ինչ գաղտնի լինի այս աշխարհում, մեր աշխարհում։ Բան չգիտեմ։ Չգիտեմ, որոշ բան չգիտեմ։ Էդ ես չեմ կարող ասեմ, քույր ջան, չեմ կարող։ Էդ իրանց հարցրեք, ինչ են գաղտնի պահում։ Ճիշտն ասած, չեմ խառնվում այդպես բաների, չգիտեմ, չեմ կարող պատասխանել։ Մեծ գործն է, ինչ կուզեք թողան։ Անցեք քաղաքականությունից, չեք հասկանում դուք ոչ մի բան։ Ամեն մարդ է գաղտնի է պահում, եթե բացահայտ թիվը իրեն հեռացնում է։ Չգիտեմ, ճիշտ ասած, իրականում ապրում եմ Հայաստանի իրականությունից դուրս։ Այդպես ավելի հանգիստ է, որովհետև բոլորը խառն են, ոչ մեկի մաքրուն ու ճիշտը չգիտես։ Որովհետև հարամ են։